Բան Մանուկյան, առաջին հերթին կուզենայի մանալ, դուք ինչ զգացողություն եք այսօր եկել Երևանի հատկապես այս տարի։ Ճիշտ ասած, կյանքս առաջ անգամ է, ձեզ հարց տալիս են, որտեղ սորություն չունեմ պատասխանել։ Այսօր մի հարցազրույցում երբ փաստ արձանագրեցի, ոչ կյանքիս ընթացքում այսօր առավոտյան երկու զանգ եմ ունենում, մեկը եղբորս էի զանգարում, որպես զինվորական շնորհավորում է, և երկրորդը ծնողներիս, որպես ծնող ամուսնանքը պատերազմի կողով անցել եմ որպես ծնող։ Մենք էլ արձանագրի, որ երկրորդ տարին է նրան չեմ զանգարում։ Եվ երկրորդ այսօր առավոտյան անդրադարձա, որ 2021 թվականին շատ փշրված էր հասարակությունը, սիրտ չկար ընդհանրապես երատոնի մասին խոսելու։ Բայց այսօրվա նույնիսկ սոցիալական ցանցերում քաղաքացիների, մեր հայրենակիցների, զինակիցների ազգանքը մի հատ ոգի է հաղորդել, և այս պայքարն է, որ այդ ոգին հաղորդել է, համառությունը, պահանջատիրությունը, մտասևեռումը, լավը լինելու, նորից են հաղթելու։ Ինձ համար ամենակարևոր այս երկու տարվա զգացողություն, իսկ մնացյալը, գիտեք, չեմ կարող ասել։ Ես մենակ մի բան կուզեմ ասել, պատերազմից հետո ես նայում եմ երկիր մեդիայի մեր աշխատակիցների աչքերին, ովքեր քանի ամիս առաջ Շուշիի մատուցներում, Իսահակի աղբյուրում, Արցախի հանրային հեռուստատեսության հետ 2020-21 թվականի ամանորն էին նշում, ինչ զգացողությամբ, ինչ ուրախությամբ, ինչ հպարտությամբ, ինչ մաղթանքներով, ու ցավոք սրտի մի քանի ամիս հետո այս ապաշնորների պատճառով այդ ամենի դերը եղավ։ Պարոն Մանուկյան, հետաքրքիր է իմանալ, ինչ քաղաքականություն է որդեգրելու պայքարը։ Նայեք, արդյոք հնարավոր է ձեր կարծիքով, արդյոք հնարավոր է ամենօրյա ռեժիմով, առության աննազանդության խաղացույցեր կազմակերպելով, հետո մարդկանց տուն ուղարկելով, հետո նորից հրապարակ բերելով որևէ բանի հասնել, կուզենայի իմանալ քաղաքականությունը, որ որդեգրելեք, ուր է տանում, և ինչ հատուկ կետեր կան, որոնք պատրաստում եք իրականացնել այս փուլում։ Նայեք, մի բան պետք է արձանագրել։ Այսօր առավոտյան ես հաղորդման պետք է գնայի ուշացակ հանակերտ տիշնելուց, որովհետև ամբողջ հաղթանակ զբոսայգու տարածքը ոստիկանական ավտոբուսներով լցված էին, եկել անդրադարձա, որ մոտ 10 ավտոբուս ոստիկանով այսօր վարչապետի աթոռը զբաղեցնողը երկրում շրջում է, նշանակում ինքը այդ 10 ավտոբուս ոստիկանի վրա է հիմնված, ինքը այլևս դադարել է, մի երկրի ղեկավար, որ իր կարևորագույն սրբատեղինները այցելում է առանց քաղաքացիների, քաղաքացիներից տասնյակ ոստիկանական շարասյուներով պաշտպանված, նա դադարել է ղեկավար լինել, նա դադարել է կառավարելուց, նա ուղղակի ժամանակավոր կառավարման մի մեխանիզմ է գտել, ինչև այդ ոստիկաններն ասեն, մենք հոգնեցինք այլևս։ Այսինքն դուք այնուամենայնիվ լիահույս եք, որ վարչապետ աշխատող անձը հեռանալու է այս պայքարից։ ԿՊԵ-ական պատգամավորները թող հավաքվեն մեկին, որ շատ հասարակություն չի ճանաչում, այսինքն բազմաթիվ մարդիկ նույնիսկ դալիճում մենք չենք ճանաչում, թող մի անգամ ասեն գան հանրահավաքի վայր, թող տեսնեն հատիկ-հատիկ այդ մարդկան, թող տեսնեն երիտասարդներին, կանանց, թող տեսնեն ընտանիքով եկածներին, կհասկանան, որ այլևս գնաց կվաղուց գնացել է։ Եվ վերջին հարցը, այսօր քիչ առաջ այստեղ էր Էդմոն Մարուկյանը, հատուկ հանձնարարականների գծով է դեսպան, և ասաց, որ ընդդմությունը իր ասքայլերով խիստ վնասում է բանակցային գործընթացին, և այլ, ինչպես կմեկնեք բանը։ Երեք Հոռոմ գյուղում գերիներից մեկի հարազատ հայր ներկայացող մեր հայրենակից ասեց մի շաբաթ առաջ, որ մեր դրոշը, որ Թուրքիայի դրոշը չվառեք, մեր տղեկին հետ կբերեին։ Հասկանում եմ, որ ծիծաղելի մանիպուլյացիա ազդեցության տակ է, չգիտեմ Էդմոնին ով է համոզել դա, թե ինքն իրեն է համոզել, բայց շատ ավելի ծիծաղելի մանիպուլյացիա ազդեցության տակ է Էդմոնը Մարուկյանը։